Die Lavung gebaut gar nicht mehr, war ein Fiajanin. Haben Sie gebaut ein Fiajan? Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, սահմանական փոփոխություններից հետո իր տրամաբանական եւ իրավական հարթությունում զարգացումներն են տեղի ունենում եւ անշուշտ ամենամեծագույն կարեւորությունը հենց այս ժամանակահատվածի համար մենք գտնում ենք, որ ուշադրությունը պետք դարձնել, կարեւորությունը պետք տալ լայնածավալ աշխատանքներով հանդես գալուն ընտրական հենց օրենսգրքի հետ կապված։ Ընտրական օրենսգիրք ինչի հետ կապված բազմաթիվ հայտարարություններ են եղել, վերլուծություններ են եղել, թե նախկին օրենսգրքի հետ կապված, թե նախկին արատավոր երևույթների հետ կապված։ Իրոք, որ բացառիկ հնարավորություն է ընձեռնվում ստեղծել այնպիսի օրենսգիրք, որը որ հենց այն հիմնական երաշխիքը պետք է հանդիսանա մեր հասարակության համար վստահելիության առումով, այն ընտրակերտիկների, այն զեղծարարությունների, որոնք որ մենք ականատես ենք եղել, այն հնարավոր ռիսկերի, որոնք որ եւս մեր երկրում ցավոք սրտի այն վատ շերտով, որ պետք է էլի արձանագրենք այս բարձրանամբյունից տեղի ունեցը, տարբեր ընտրական գործընթացներում մենք պետք է կարողանանք այդ երաշխիքները ստեղծենք տվյալ օրենսգրքի հետ կապված։ Ուզում եմ հավելել, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը աշխատանքային խումբ է ձևավորել, որը որ իր սեփական տեսլականներով եւ մոտեցումներով հանդես է գալուս այս նախաձեռնությունների հետ կապված եւ գտնում ենք, որ մեծ լիազորություններ պետք է սահմանել դիտորդներին, վստահված անձերին, լրագրողներին, բոլոր այն անձերին եւ համապատասխան երաշխիքները ստեղծել ընտրական գործընթացի հետ կապված, որը որ վստահության շեմը պետք է բարձրացնի։ Մենք ցավով ենք արձանագրում, որ յուրաքանչյուր ընտրական գործընթացին հետևում են հանրապետությունում տարաբնույթ վարքաբեկող հայտարարություններ, միջազգային հանրությունում տարաբնույթ գնահատականներ են տրվում։ Այս ամենիչով մտահոգ լինելով հանդերձ, մենք գտնում ենք, քանի որ նաև այս ամբյոնից հնչեցին տարաբնույթ հայտարարություններ նման գործընթացներ կազմակերպելու միտում ունենալու նպատակով, մենք գտնում ենք, որ յուրաքանչյուր ռացիոնալ մոտեցմանը, մենք ողջամիտ մոտեցմանը համակարծիք կարող ենք լինել եւ միասնական գործունեություն ծավալել եւ ոչ միայն խորհրդարանական ուժերի կողքին, ոչ միայն ընդդիմադիր դաշտում գործունեություն ծավալող միավորների, քաղաքական միավորների առումով, այլ հասարակական կազմակերպությունների անդամների, փորձագետների, իրավաբանների, ովքեր որ համահունչ են համարում այս բարձր գաղափարները։ Խոսքս այսքանով ուզում եմ ամփոփել, շնորհակալություն ուշադրության համար։